Ես խնդրում եմ լռություն, որ կարողանանք խոսել։ Աջ կողմը, լռություն, լռություն, լռություն։ Պատրաստ ենք։ Այսինքն ինչ առաջի քայլը ինչ եմ անելու, հա։ Ձեր ծրագիրը ոնց է իրականացնում։ Ուրեմն առաջի քայլը լինելու է կադրային քայլը, թե ում հետ ենք աշխատելու, եւ բացի դրանից երկրորդ քայլը նորից համատեղ, այդպես ասեմ, պետք է անպայման թեկնածուներին հրավիրեմ ինձ քննարկելու բոլորիս ծրագրերը։ Եվ վերջում ընդհանուր հայտարարի գալուց հետո, ուրեմն անցնելու ենք մեր ծրագրերի իրականացմանը։ Օրինակ կոնկրետ աշխատավարձերի բարձրացման հարցն եմ բարձրացնելու եւ դրա լուծումները, թե ոնց ենք գտնելու, բյուջեն ոնց ենք ավելացնելու, որ կարողանանք մարդկանց աշխատավարձը բարձրացնենք։ Ուրեմն ես գիտեմ դա ինչ սկզբունքով պիտի անենք, ոնց պիտի անենք եւ որտեղից պետք է բյուջեն ավելացնենք։ Դա մեկ։ Այլ հարց է։ Այո, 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 չկա, մենք մեր գործը կանենք։ Երեխեք, այնպես արեք, որ ես լսեմ։ Մարտո Գրիգորյանն խոսում։ Եթե ԿՊ չմասնակցի։ Բա հիմա ոնց ընդունեցինք։ Հիմա ոնց ընդունեցինք, բա բայց ես մտածում եմ, որ ԿՊ-ն էլ պիտի մասնակցի եւ այնտեղից էլ շատ մարդիկ պիտի լինեն, որ մասնակցեն, որովհետեւ իրենց քաղաքի, մեր քաղաքի բոլորիս համար է։ Սա միայն սա Ղուկասյան Վարդանի մասին չի խոսքը։ Սա ժողովրդի մասին է խոսքը։ Իրանք ինչ քայլ որ անեն, դա ժողովրդին են անելու։ Ղուկասյանի խնդիրը չէ այստեղ։ Այստեղ քաղաքի բնակչության խնդիրն է։ Եթե իրենք պիտի ոտք պահեն բնակչությանը, բնակչությունը իրենց կարծիքը կասի իրենց նկատմամբ դիմացի ընտրություններին։ Մարտուն Գրիգորյանի հետ խոսել եք, շնորհակալություն հայտնելու եք, որ ձեզ քաղաքապետ դարձրեց իր ուժը։ Գիտեք, այդպես ասել եմ, մի քիչ սիրուն չէ, բայց ես երբ տեսնեմ, ինչ է պատահել, ես խնդիր չունեմ, ասել եմ, մենք ոխերիմ ես իրենց ոխերիմ թշնամի չեմ ճանաչում, ես իրենց ազգի հետ, իրենք մեր ազգի հետ շատ բարի դրացիական հարաբերություններ ունենք, ուղղակի դուք որ չխառնեք, ամեն ինչ լավ է։ Սպանությունների հետ կապված ձեզ ասում են, որ սա Բյուրոսյան հաղթանակ է, Բյուրոսյան հաղթանակ է, որովհետև դուք ամեն անգամ կարևոր որոշումներ կայացնելիս պիտի Մարտուն Գրիգորյանի դուռը գնաք, որ նրանից ձայներ խնդրեք, պատրաստ եք նրա դուռը։ Ես ոչ մեկի դուռը չեմ գնա։ Ուրեմն ես կապրեմ այնպես, ինչպես ապրել են ուրեմն ընդդիմադիր քաղաքապետերը։ Ինչպես եղել է կարգը, ոնց որ մարդիկ ուրեմն ապրել են, ես այդ սկզբունքով կապրեմ։ Ես ոչ մեկի դուռ չեմ գնում ընդհանրապես։ Սրբի դուռ գնում եմ միանշանակ, հա։ Բայց ես համերաշխությունը իմ զենքն է, համերաշխությունը, ուրեմն ներողամտությունը, համերաշխությունը իմ զենքն է, ես դրանով միշտ առաջնորդվել եմ իմ ամբողջ կյանքի ընթացքում։ Բոյկոտը շարունակվելու է, թե գլխիկոր հետ են գալու եւ շարունակելու են նիստը։ Կապրենք, կտեսնենք, ովքեր որ համարձակ մարդիկ են, ովքեր սիրում են իրենց քաղաքը ամեն ինչից շատ, եւ ասենք քաղաքական պատվերները իրանց համար երկրորդական է, քաղաքի շահը առաջնային է, ուրեմն անպայման այդպիսի մարդիկ կմասնակցեն։ Բայց ովքեր որ միանշանակ կուսակցական են, ամեն ինչից վեր, ամեն ինչից շատ դասում են, ուրեմն կուսակցությունը, մենք էլ կտեսնենք յուրաքանչյուրին իր գնահատականը, եւ ես կտամ, եւ ժողովուրդը։ Դուք ասացիք, որ պատասխանը կտաք այնպես, ինչ դուք կանեք։ Հիմա արժանի պատասխան քաղաքացիական պայմանագրին տալու եք, թե ինչ մենք էլ չմասնակցենք։ Թե շարունակում եք պնդել, որ Նիկոլ Փաշինյանը եթե գա, գոնե աթոռը հարգելով կընդունեք։ Հիմա դուք Ուրեմն ես մի բան եմ ուզում ասել, ես մի բան ասեմ ձեզ։ Ալեքսեյ Մատվեիչը կար, ողորմի իրան, շատ մեծ մարդ էր երկրում։ Մի օր ինձ բախտ վիճակվեց հաց ուտելու իրա հետ։ Մեկը դարավ, չեմ ուզում ասել որ վարչապետին, ինչ որ մի բան ասեց։ Ալեքսեյ Մատվեիչը դարավ ու ասեց. «Դե, իրեն չեք հարգում, աթոռը հարգեք»։ Ես այդ սկզբունքը որդեգրել եմ իմ մեջ, աթոռը կհարգեմ, բայց պավիձենին ոնց կպահեն, ինչ ձևի կանեն, какой привет, такой ответ։ Պարոն Ղուկասյան, քվեարկությունից առաջ դուք լուրջ անհանգստություններ ունեիք ու ասում էիք դիմակները պատռելու եմ։ Որոշ մարդկանց ում դիմակը պատռեցիք քվեարկությունից արդեն հետո։ Ինչ էի ասում։ Դիմակները պատռելու եմ։ Բա դիմակները պատռվում է շատ մարդկանց։ Հիմա որ տեսեք մարդիկ որ չեն մասնակցում, որ մարդիկ շատ չեն մասնակցում, բան չեն անում, հիմա մարդ կա, որ դիմակ չուներ, մարդ կա դիմակ ուներ, հիմա այդ բաների հետևից շատ չեմ ուզում։ Իսկ վրեժխնդրություններ լինելու են քաղաքում։ Այդ աղջիկ ջան, դու ինչքան փոքր աղջիկ ինչ վրեժխնդրությունների մասին ես մտածում։ Մենք ընդհանրապես վրեժխնդրություններ չունենք, հասկանալի է։ Այսքան հավատք ունեցող մարդը կարող է վրեժխնդիր լինի։ Դու չես տեսնում, ես այնքան ներողամիտ մարդ եմ, որ ես իրոք այդպեսին եմ, էլի նենց ձևական չեմ։ Պարոն Ղուկասյան, բան չունեմ, դիմակ չունեմ։ Պարոն Ղուկասյան, տեսեք, որոշում դուք կզսպեք ձեր շրջապատը։ Իմ շրջապատը ամենախելոքն է։ Ուրեմն լավ իմացեք, ես այնպեսի բնավորության տեր մարդ եմ, եթե որևիցե մեկը ոտնձգություն անի, առաջինը ես նրանց նկատմամբ, իմ մոտիկների նկատմամբ խիստ եմ։ Ես նախ իմ նկատմամբ եմ խիստ, հետո իմ մոտիկների։ Այդքան որ դուք սարքել դրման եք, այսպես հանել եք, բան եք արել, այդպես չի։ Դա այդպես չի, հիշեք։ Պարոն Ղուկասյան, ձեր որոշումները կայացնելիս ամեն դեպքում դուք պետք է հաշվի նստեք նաև ընդդիմադիր մյուս խմբակցությունները, ես չգիտեմ, ընդդիմադիր լինելու, իշխանական լինելու հիմա մյուսները, ովքեր քվեարկեցին։ Հիմա ամեն դեպքում կախվածություն եք ունենալու այդ խմբակցությունների անդամներից, իրանց ձայներից։ Կարելի ասել ձեր աթոռի քննարկելու ենք, խաղալու է։ Ոնց եք քննարկելու ենք բոլորի հետ, յուրաքանչյուր որոշում քննարկելու ենք, դրանից հետո որոշում ենք կայացնելու։ Աթոռներ, այս աթոռը հանգիստ է, այս քաղաքապետի աթոռը չի խաղա։ Մարդը կարող է խաղա, աթոռը չէ։ Պարոն Ղուկասյան, պարոն Ղուկասյան, Արդյոք արդեն երկրորդ քաղաքապետի անունը հստակ։ Մենք էլ մի հատ հարց տանք։ Քննարկումներ է լինելու, կասեմ։ Իսկ պաշտոններ ուզել են ձեզ։ Կասեմ, քննարկումներ է լինելու, կասեմ։ Ասա։ Քաղաքացիական պայմանագրի բացակայությանը եւ Մարդ իմ հարցին է ուզում պատասխանել։ Նույն կարծիքին է եւ ասել է, որ թիմ ընտրությունները եւ թիմ կառավարություն հարաբերություններում գոյություն ունեն կանոններ, որոնք պետք է պահպանվեն։ Դուք պահպանելու եք այդ կանոնները եւ օրինակ ինչպես եք աշխատելու Նիկոլ Փաշինյանի հետ լինելով ընդդիմադիր։ Ես արդեն 100 անգամ այդ հարցին անդրադարձել եմ։ Ես 100 անգամ անդրադարձել եմ։ Ես այդ հարցին ասում եմ, տեղական ինքնակառավարում ասում է, տեղում ինքնակառավարել։ Ինչ մնում է սուբորդինացիայի հետ, ինչ մնում է պահել, պահպանել ճշմարտությունը, ես կպահեմ, կպահպանեմ։ Իր քաղաքական հայացքներին միանշանակ դեմ եմ, միանշանակ իրեն դեմ եմ, իր կատարած գործունեությունների 99.9-ին դեմ եմ, հասկանալի է, բայց տեղական ինքնակառավարումը այլ բան է ասում, իր հետ կապված այլ բան է ասում։ Պարոն Ղուկասյան, Դու ոնց ասես, այսպես։ Պարոն Ղուկասյան, Փաշինյանի արածի 0.1%-ը այդ ո՞րն էր, որ կողմ։ Որին պատասխանեմ, ասա։ Ինձ Այն որ ասեցիք Փաշինյանի ասածի, որ ասեցիք 99.9-ին դեմ։ Այն մեկն էլ տեղ ենք թողնում, կարող մարդը դարձի գա։ Հա, ճանապարհ։ Դե եկեղեցին ինչ է ասում, ապաշխարության կանոններ է տվել, եթե մարդը ապաշխարության բան է, ճանապարհ է բռնում, այդտեղ արդեն ես բան չունեմ ասելու։ 0.1%-ով շանս։ Պարոն Ղուկասյան, խորհրդային տարիներին Կոմկուսը դեմ էր մասնավոր սեփականությանը, մեծահարուստներին կուլակաթափ էր անում։ Այս մասով տարաձայնություններ ունեք, թե ոչ։ Ասեմ։ Ուրեմն այդ մասով ես ունեմ մի բան։ Միանշանակ դեմ եմ եղել, որ սեփականություն չպետք է լինի։ Միանշանակ դեմ եմ։ Միանշանակ դեմ եմ, որ երկիրը սեփականություն չունի։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ինքը սեփականություն չունի։ Ուրեմն ես կողմնակից եմ չինական մոդելին։ Տա Աստված, որ եթե հանկարծ Աստված կամենա գանք այնտեղ հասնենք։ Ուրեմն հասկանալի է, այդ ժամանակ ստրատեգիական նշանակություն ունեցող կառույցները, այն մեծ գումարները, որ գալիս է որևիցե մի բիզնեսից, չեն թողնելու, որ մի քանի բիզնեսմեն պետությունից հարուստ լինի, որպես ինչ։ Անպայման դրանք պիտի լինեն պետական սեփականություն։ Իսկ մնացածը թող ժողովուրդը, թող ես էլ դրան եմ կողմնակից, ես դրան կողմնակից եմ։ Դուք որևէ բան պետությանը կնվիրեք, պարոն Ղուկասյան։ Ես հոգե Դուք ոնց եք հարստացել։ Հիմա նայ ասեմ։ Դե ասեմ էլի սպաս։ Ասենք։ Մի րոպե ասեմ այս երիտասարդին։ Ուրեմն ուշադիր լսի։ Ես նախ հոգեպես եմ հարուստ։ Ուշադիր լսի։ Երկրորդ հերթին ես 64 տարեկան եմ։ Ուրեմն 12 տարեկանից աշխատել եմ, ամբողջ քաղաքը գիտեմ։ Մինչև այսօր իմ գործարանների, դաժե մնացորդները մնացել է, Գուլբան ասկեղենի արտադրամաս, տրիկոտաժի արտադրամաս, հացի գործարան, ատրակցիոններ, հասկացար, ներկրում, ուրեմն արտահանում, ներկրում, ուրեմն ֆերմերությունը 82 թվականին, ես 21 տարեկան եմ եղել, պատկերացրա, եղել եմ խանութի վարիչ, 200 գլուխ է մայր անասուն եմ ունեցել Լենգեսում, հասկանալի է, եւ այդպես շարունակական իմ գործունեությունը ես ծավալ մինչեւ այսօր, մինչեւ այսօր։ Հիմա ես մինչեւ այսօր ունեմ հսկայական ֆերմա, այն թվերից, այսինքն Լենինականի ժամանակահատվածից Շիրակի մարզի առաջի ֆերմերն եմ եղել, կատի գործարան ունիմ, կատի վերամշակման այդ ամեն ինչը ես ունեցել եմ այն թվականներից։ Իսկ Գյումրի քաղաքապետ եղած տարիներին ինչ-որ բան հետ գցել եք, կարողացել եք, ձեր ունեցվածքը ավելացել է, թե հակառակը պակասել է։ Պակասել։ Օրինակ ասում եմ, որ ուրեմն իմ ժամանակ պակասել է, բայց ուրեմն քո այդ ուշք ու միտքը 17 տեղանոց հյուրանոցի մասին է խոսքը, սաղը, 17 տեղ է, գնա հաշվի, հատակ հաշվի։ 17 սենակ է, լսի։ Ուրեմն այդ հյուրանոցը, հələ մի հատ գնա Երևան նայի, 170 սենականոց հյուրանոցները թողել եք, զերոյից սարկածի հետևից ես ընկել ու պրյուդոմը դրա բացատրությունը հստակ կա, այնպես որ հեչ վախենալու տեղ չունենք, եթե վախենայինք մեր վրա չէր գրանցվի, հասկանալի է, որովհետև դա բարձրաձայն է։ Պարոն Ղուկասյան, ունեցվածքից որևէ բան պատրաստ եք պետությանը վերադարձնել, թե ոչ։ Ուրեմն իմ ունեցվածքից, եթե որպես ինչ տամ ես պետությանը, ասենք ինչու համար տանք, որ հետո դրանից հետո իրանց օլիգարխները սեփականաշնորհեն, որպես Golden Palace-ը, որ հիմա առան մեկից իրանց վրա սեփականաշնորհ։ Ես պատրաստ եմ, ինչ ունեմ, չունեմ, ժողովրդին տամ, հասկանալի է, ժողովրդին, որ դու եւ բոլորիդ վրա դա երևա։ Ոչ թե մեկից վերցնեն տան մյուսին, սա ինձ հետ չէր, այն նա ինձ հետ է։ Հիմա նրանից վերցրեք, տվեք նրան, որովհետև դա իմ օլիգարխն է։ Միանշանակ դրա վերաբերյալ, գիտեք ինչ, երկրի ամբողջ երկրի ունեցվածքը, ընդերքը, հանք արդյունաբերությունը գրանցված է օֆշորներում։ Դրա համար ձայն տվեցինք, որ կար, ասում էր, պիտի գամ, հետ բերեմ։ Բա ուր է այդ ոսկու հանքերը, մոլիբդեններն ու միասները, մյուսները, պղնձի ու չգիտեմ ալյումինի հանքերը, ո՞րն է պետական սեփականություն, ջրերն ու մնացածները ամեն ինչը։ Ավտոտնակներից հատիկ-հատիկ բերում է։ Ես, ուրեմն գիտեք ինչ, գիտեք ինչ։ Հələ որ քյաբաբներն է բերել։ Ապրես հայ քյաբաբները, հա։ Լավ էլ ուտում են, լավ էլ ուտում են։ Որ առաջարկում է գնալ արտահերթ ընտրություններ, կարող է հույս ունեն, որ իրենք կհաղթեն, եթե արտահերթ ընտրություն լինի, այս անգամ ավելի մեծ ձայնով։ Դե հիմա ես խոսք եմ տալիս, եթե արտահերթ ընտրություն լինի, այ քեզ բոլորիդ խոսք եմ տալիս։ Մենք չէինք որդեգրել սկզբունքը, որ իրանք ինչ ձևով դուք արձանագրեցիք, չէ՞ ինչքան փող բաժանեցին, գնացին տեղերը, բան, տեսակ, որ մտան, ինչ եղան, ոնց եղան, բան եղան։ Մենք դրա վերաբերյալ չէի հավատում ես, բայց դուք կտեսնեք, թե ես իմ ձևի ժողովրդին կբացատրեմ, որ մարդիկ, որ մտնում էին, ասում էին, բանը, հայրդ, մայրդ մահացած է, հորն ու մորդ գերեզմանի վրա երդումք է, փող տանք քեզ։ Երեխադ մահացած է, երեխանիդ գերեզմանի վրա երդումք է, փող տանք քեզ։ Մենք այդ սկզբունքը չգիտեինք, թե ինչ էին անում։ Երկրորդ բանը ոնց էին դուրս հանում, բան։ Մենք այդ ամեն ինչը գիտենք։ Այ հիմի որ ընտրություն լինի, կտեսնես, թե մենք ինչքան ձայն կհավաքենք։ 2008 թվականին ես հավաքել եմ 40,000 ձայն։ Գնացեք նայեք։ 30,000 հոգի գնացել, այլ չի ուզում ձեզ սատարի, պարոն Ղուկասյան։ Այդ դու պիտի անես, այ դու պիտի անես, այդ էս կռվում էր, այնտեղ էլ գնացիր կռվակ։ Քեզ էլ բան էին անում, տեսար, դու գնացիր քո տեղով, դու արձանագրեցիր։ 30,000 հոգի էլ չի ուզում ձեզ սատարի, որովհետև ասում եք 40,000 եք հավաքել, հիմա շուրջ 10,000 եք հավաքել։ 30,000-ը 10,000, հիշում ես այն սպարտացիները, որ ասեցի, որպես բան էիք դարձրել, հիշում ես սպարտացիների ցար Լեոնիդի, այդ 10,000-ը, այդ 10,000-ը գիտեք ովքեր են, որոնք փողով, վախով, ես չգիտեմ, գործեր խոսք տալով չգնացին ընտրության, այլ իսկական գնացին ի խորոց սրտե ճշմարտության համար, հասկանալի է, ու իսկականից այդ սկզբունքը որդեգրեցին ու պահեցին։ Սաթիկ ջան, իմ ամբողջ կյանքը դժվար է։ Իմ ամբողջ կյանքը հեշտ չեմ ապրել։ Հիմա որ մեկ-մեկ մարդիկ կան ասում են մանկությունս հետ բերեք, ես չեմ ուզում իմ մանկությունը հետ գա։ Ես ամբողջ կյանքում դժվարություններով եմ ապրել ու դժվարությունը ինձ համար ապրելակերպ է, հանգիստ եղի։ Այ տեսար մարդիկ ինչ օրն էին ընկել։ Այս համար չի լինում, քաղաքի համար կլինի, եթե օրինակ Մարտուն Գրիգորյանը չքվեարկի իր խմբակցության բաց, դա է։ Ես գիտեմ, որ ամեն ինչից շատ մարդու անունն է։ Որևիցե մեկը, որևիցե մի խմբակցություն, եթե հանկարծ իրեն ճիշտ չպահեց, ժողովուրդը իր գնահատականը կտա։ Դա չի նշանակում, որ հիմա այստեղ եկան քվեարկեցին, մենք դարձանք քաղաքապետ, դրանից հետո ոտ պահեցին։ Ոտ պահեցին նույն սկզբունքն է։ Ժողովուրդը կիմանա եւ թե իրենց հետևը ով է կանգնած։ Ես այնպեսի մարդ եմ, որ ինձ բռնելը շատ դժվար է։ Ինչ։ Եթե կա մարդ, ով գիտեք, որ կանգնած է ինչ-որ մեկի հետևում, ինչի՞ չեք բարձրաձայնում հիմա էլ սպասում եք։ Всему своё время։ Լավ, ռուսերենը մենք մեկ պետք է ասել։ Պարոն Ղուկասյան, քանի որ անդադ Ռուսաստանից եք, հա, խոսում։ Հա, ջան։ Դուք կողմ եք, օրինակ, Հայաստանի եւ Ռուսաստանի միութենական այդ պետության գաղափարին, թե այնուհանդերձ անկախությունը բացարձակ արժեք եք համարում։ Ես քեզ մի բան ասեմ։ Ուրեմն ես ձեզ ասեմ, ես հայամետ եմ, հայամետ եմ։ Ու գիտես, մի քիչ սիրուն չէ, իսկական շատ հայրենիք սիրող անձնավորություն եմ։ Ես գիտեմ, որ այս 3 միլիոն ժողովուրդը, որ մենք ունենք, այս 300-320 միլիոն թուրքա լեզու ազգի մեջտեղը, որ կանգնած ենք, ես գիտեմ, որ մեր մեծերը բոլորը Անդրանիկ Զորավարից, Մխիթար Սպարապետից, Դավիթ Բեկից, Իսրայել Օրուց, Խաչատուր Աբովյանից, որ ասում է օրհնվի այն սահատը, որ ըռսի օրհնած ոտը հայոց լիս աշխարհը մտավ, եւ այդպես Իսահակյանից, Թումանյանից, որ ասում էին մեր փրկությունը իրոք ռուսի հետ միացության մեջ է։ Ես ուզում եմ նմանատիպ ղեկավար տեսնել, որ ոչ թե գնա ընկնի ոտքերի տակը, այսպես ես չգիտեմ ինչ, կարողանա բանակցել, տղամարդ լինի, որ կարողանա իրենց հետ բանակցել եւ ռուսի սխալները ասի, գիտեք, դուք այս հարցերում սխալ եք, դուք մեր նկատմամբ այսպես լավ չեք պահում։ Այդպիսի ղեկավար է պետք։ Եւ վերջում էլ արդյունքը սա է. Թուրքը-Հայաստանը ինչ վիճակի մեջ է։ Պետականություն չունեք, մորթված, սպանված, քանդված, ավիրված, գերեզման չունեք ընդཐུպ։ Ռուսը-Հայաստանը ինչ վիճակի մեջ է։ Թուրքը մեր նկատմամբ ինչ է արել, ռուսը մեր նկատմամբ ինչ է արել։ Ինչ որ կառուցվել է, այդ 75 տարվա մեջ կառուցվեց։ Հիմա դրա համար այդ ամեն ինչը մենք չտեսնելով, եթե ուզում ենք չտեսնել, դա ես չգիտեմ ինչ մարդ պետք է լինի, որ այդ ամեն ինչը չհասկանա։ Հետո մի բան գիտեմ, մի բան, սա բարձրաձայնում եմ։ 1920 թվականի օգոստոսի 10-ին Թիֆլիսում Հայաստանի այն ժամանակվա կառավարությունը Ռուսաստանի հետ կնքեց պայմանագիր, որ ռուսները պետք է պահեն ուրեմն Նախիջևանը, Սյունիքը եւ Արցախը։ Նույն ժամանակահատվածում Սևրի պայմանագիրը կնքեցին, որ պիտի լիներ 160 հազար քառակուսի կիլոմետր Հայաստանը։ Եվ Վիլսոնը հաստատեց դա։ Դրանից հետո մի քանի օր հետո թուրքերը գրավեցին Ալեքսանդրապոլը Սևրի պայմանագրից հետո եւ եկան հասան մինչեւ Երևան։ Այդ ժամանակ Հայաստանի կառավարությունը Ալեքսանդրապոլի խայտառակ պայմանագիրը կնքեց եւ Հայաստանը դարձավ 9700 քառակուսի մետր։ Արևմուտքը գցեցին իրար վրա, Ֆրանսիան Անգլիայի վրա, Անգլիան Ամերիկայի վրա եւ Հայաստանը դարձավ 9700 քառակուսի մետր։ Եթե ռուսները չկային, 29800 քառակուսի մետր մենք հիմա չէինք ունենա։ Էլի ռուսները պահեցին, որ դարձավ 29800 քառակուսի մետր։ Լսեք, սխալներ ունեն, բայց պետք է մեր երկիրը այնպիսի մարդ ղեկավարի, որ ոչ թե խաբի, այստեղ բան պայմանավորվի, այստեղ նրանց հետ պայմանավորվի։ Այստեղից ռուսկա թռնի, նորմալ մարդ է պետք, այ մարդ։ Նորմալ մարդիկ են պետք, որ գնան խոսան, այս մենք սխալվել ենք, մենք ազգովի սխալվել ենք, այդքան բան։ Հետո մի բան էլ ասեմ, գիտեք ինչ կա։ Հերիք է պաշտոնի համար, փողի համար գնաք սխալի հետևից։ Գիտեք ինչ ամենամեր սարսափելի բանը դա է։ Ծախվում են պաշտոնի համար, ծախվում են փողի համար եւ գնում են այն թեկնածու ետևից, որ իրենք էլ տեսնում են, որ այդ թեկնածուն Հայաստանը տանում է կործանման։ Այդ սկզբունքը պիտի վերանա այս ազգի միջից, եթե ոչ, մենք այսօր ավելի վատ վիճակի մեջ կլինենք։ Կներեք, պարոն Ղուկասյան, ի վերջո դուք կողմ եք, թե ոչ միութենական պետությանը։ Կողմ եմ։ Սարեկ Մինասյանը ասում է ճգնաժամը Բելարուսի սկզբունքով։ այսօր իր գրառման մեջ Սարեկ Մինասյանը ասել է, որ ճգնաժամը այնուամենայնիվ անխուսափելի է, այսպես կառավարել հնարավոր։ Թող լինի, Սարիկս թող լինի, մենք իրար հետ կտեսնենք, կխոսենք, ընդհանուր հայտարարի կգանք Սարիկի հետ։ Ես գիտեմ, որ Սարիկը Երևանից դուրս կգա, Լեննականի համար առաջինը կմտածի Գյումրիի համար, հետո կուսակցական մտածելակերպ կո, ինքը այդպիսի տղա է, ես իրան հավատում եմ։ Պարոն Ղուկասյան, դուք ձեր քարոզարշավի ժամանակ ասացիք, որ երբ որ ընտրվեք, Ռուսաստանից գալու են գործարարներ։ Միանշանակ, Ռուսաստանից գալու են գործարարներ, այստեղ պիտի մենք հիվանդանոցի խնդիր լուծենք Ռուսաստանի հետ, այստեղ պիտի գործարանների, համատեղ գործարանների ձեռնարկությունների խնդիր պետք է լուծենք եւ կտեսնեք, որ այդ ամեն ինչը կլինի։ Ես հույսով եմ։ Եւ ես առաջարկում եմ Եվրոպամետ կուսակցություններին, դե թող իրենք էլ որ իրենք ուրեմն կապը հաստատում են Եվրոպայի հետ, ուրեմն մենք տրամադրելու ենք տարածքներ, ամեն ինչ անում ենք, ոնց որ ռուսների ենք անում, ռուսների հետ ենք հիմա այդ սկզբունքը որդեգրել, իրանց էլ ասում ենք, թող իրանք էլ Եվրոպայի հետ, Ամերիկայի հետ որդեգրեն այդ սկզբունքը եւ կշահի Գյումրի քաղաքը եւ Հայաստանի Հանրապետությունը։ Հա։ Յա, ինչի այդ միլիոն դոլարներն որ Սորոսից ստացել է, դրա մասին չի մտածում ինքը։ Հիմա իրան պետք է ասենք, որ Լևոն ջան, այդ փողերից բեր, քաղաքին հələ նայենք ինչ կենես։ Հատուկ ես իրան պիտի կանչեմ, իր հետ խոսամ։ Հեսա ձեզ կքննադատեն, որ ասեք կողմ եք միութենական միությանը։ Ոչինչ, թող քննադատեն, ես ճիշտ, ես հեչ չեմ վախենում, ես շատ ճիշտ եմ մտածում, այո, պետք է մենք Բելառուսի, ես կողմնակից եմ, Բելառուսի սկզբունքով պահել այս ամեն ինչը։ ՀՊ-ի բերանը լեզու դրեցիք, ասեն ուզում են սարքեն գուբերնիա։ Ոչինչ, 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 թող հետաքրքիր չէ ինձ։ Անկախությունը։ Ոչ, անկախություն է։ Ինչի Լուկաշենկոն այսօր այնպես է նստում, Լուկաշենկոն է լավ նստում է մնացած ձեր երկրները։ Հələ մի հատ նայեք, Լուկաշենկոն իրան ոնց է պահում։ Ինչի նույն ընտրությունը, նույն ամեն ինչը, մենք այդ ամեն ինչը տեսել ենք։ Հիմա քանի որ այսպեսի, ներողություն, մենք քանի որ այսպեսի հարևաններ ունենք, մենք այս հարևանները որ ունենք, մենք կարող ենք այս հարևաններին փոխել։ Չենք կարող։ Չուզենալով այսպեսի հարևաններ ունենք, պատկերացրեք։ Մենք Եվրոպայում չենք գտնվում։ Ցավոք սրտի, ցավոք սրտի այդպես է, մեր հարևանները այսպեսին է։ Այո, մեզ պետք է այնպիսի մի երկիր, որ հիմնվենք իր վրա։ Թե չէ սրանք կթափեն մեր վրա, մեր այս քանի երեխեքին է տանին կկործանման ու ես չգիտեմ։ Ես այդպես եմ գտնում, ես այդպես եմ գտնում, բայց պայմանները պաշտպանել, այսինքն Հայաստանի անկախությունը եւ շատ-շատ խնդիրներ, այո, սուվերեն այդ ամեն ինչը պաշտպանելով, ոչ թե գնալ, պարգել, ընկնել ոդաստակ, այլ պաշտպանել այդ ամեն ինչը, այդ սկզբունքները, որը միանշանակ կողմ եմ ես դրան։ Այո։ Նախ շնորհավորում եմ ձեզ քաղաքապետի պաշտոնը զբաղեցնելու համար։ Տեսնես կը։ Երկրորդ, դուք քարոզարշավի մեկնարկից սկսած անընդհատ նշում եք, որ 13 տարվա քաղաքապետ եք եւ աշխատանքներ եք իրականացրել, բայց իր հարցազրույցներից մեկում Միքայել Սրբազանը նշել է, որ նախկին Ղուկասյանը չէ, նա փոխվել է։ Այստեղ հակասություն չեք տեսնում եւ փոխվել եք դեպի լավը, 13 տարվա աշխատանքի ժամանակ վատն էիք։ Մեր Սրբազանն է դե, մի բան է խոսում է։ Ինքը ինձանից տարիքով փոքր է, գիտես։ Հետո ես որ այստեղ քայլում էի, ինքն էլ ջահել տղա էր, բան, ընդեղից հեռվից ինձ դժվար բարև էին տալիս, գիտես, ինձ բարև տալ այդքան հեշտ էր։ Մենք այդպես իրար հետ հանակներ ունենք, էլի, դու ընդունի։ Մենք իրար հետ կխոսանք Սրբազանի հետ, ինքն էլ է փոխվել, ես էլ եմ փոխվել, դու չես փոխվել, դու էլ կփոխվես։ Մի խառնի, բոլորս էլ կփոխվենք։ Ժամանակի էիք կազմակերպել, Ինչի համար։ Թեմից Սուտ, ես ստորագրահավաք չեմ կազմակերպել, ես ստորագրահավաք չեմ կազմակերպել, դա իմ ձեռագիրը չի, դա սուտ է։ Իրար հավանական է, որ ասել է, ռեյտինգ է ուզեցել իրա բարձրանա, բարձրացել է Սրբազանից, ոչինչ, թող բարձրանա։ Եթե իմ վրայով այնքան մարդու ռեյտինգ է բարձրացել։ Մի վա, չէ, չէ, սիրուն ջան։ Լավ, երեխեք ջան, աշխատանք ունենք։ Լավ, էլ բան կա ասելու։ Էլ երեխեք, մի րոպե, էլ բան Ծառայողական մեքենաներ վերցնելու եք, թե հրաժարվելու եք դրա։ Ծառայողական մեքենա, ես չգիտեմ, ես ինչ ժամանակ էլ իմ մեքենաներս եմ օգտագործել։ Ես հավանական է ուրեմն կլինեմ զրահապատ մեքենայով, այնքան ժամանակ մինչև 2007 թվականի փորձ սպանություններն ու սպանությունները չբացահայտվի։ Ի դեպ, պարոն Ղուկասյան, ասացիք բարձրացնելու եք աշխատավարձերը, ջնրեսնարական, ասել եք բարձրացնելու եք աշխատավարձերը, Միանշանակ։ Սկսել եք քաղաքապետարանի աշխատակազմից ու ձեր աշխատավարձը բարձրանալու է, իջնելու է, ոնց եք վարվելու դրա հետ։ Դու ոչինչ, մի բան եղի, մի բան եղի։ Բան չեմ եղնում, Չէ, անպայման կստանամ, Նարեկ ջան։ Կստանամ, որ քեզի, կստանամ, որ քեզ լավ-լավ բաներ առնեմ։ Չվախենաս, հա։ Բայց գուցե համայնքի բյուջեին թողեք, հա։ Հանգիստ, դու հանգիստ եղիր։ Դու մի ներշնչի։ Դու որ ներշնչում ես, ես հուզվում եմ, Նարեկ, չի կարելի, դա ախր Ինքը գյումրեցի չէ, ինքը արտիկցի է։ Ես Տուֆաշեն։ Տուֆաշեն։ Տես Արտիկից փախավ, Արտիկցիք նայեք, փախավ Նարեկը։ Ես երբեք չեմ ասել։ Տորմուս Հենդոյի նմանները դուրս կգան։ Դու չվախենաս այդ հարցում։ Ես հատուկ քեզ տեղյակ կպահեմ։ Այո։ Պարոն Ղուկասյան։ Բայց ինքը ընդհանրապես չի գնալու, այստեղ մնալու է ու բայց այդ կառույցից է դուրս ՀՊՀ-ական կադրերի կպահեք, եթե մնա օրինակ լավ աշխատող է, թե Լավ աշխատող եղավ, անպայման կպահեմ։ Սարեկ Մինասյանի թիմը։ Անպայման, եթե լավ աշխատող եղավ, կպահենք։ Ոնց եք բոլորին գոհացնում, օրինակ, ավագանու անդամներին, որովհետև տարբեր Իմ ճիշտ ապրելակերպով, խելացի, ներողամտությամբ, համերաշխությամբ, խաղաղասիրությամբ, որ ասում է երանի խաղաղասերներին, որոնք Աստծո զավակներ պիտի կոչվեն։ Եթե խաղաղություն, համերաշխություն կա, ուրեմն այդտեղ կա շենություն, պտղաբերություն եւ ամեն ինչ դրական առումով։ Էդ դուք եք անում, դուք, ձեր, դուք եք սաղ, դուք եք սարքի։ Էդ ինչ որ ամենախելոք քաղաքը Գյումրին է, հիշեք։ Վերջի 30 տարվա ինչ որ կա չկա, Լենինականից հետո ամենախելոքն եղել է Գյումրին։ Սա հիշեք, Լենինականից հետո։ Սա հիշեք։ Էդ ինչ էլ որ դուք անում եք, հերիք էլի մի քիչ հանգստացեք։ Պարոն Ղուկասյան, Եղավ, հա, վերջինը։ Թողեք, լավ է, թողեք տան, ինչ եք ուզում, այն Մանուկյան։ 26 թվականին հնարավոր է, որ նաև վարչապետի թեկնածու առաջադրվեք։ Եթե շատ մարդիկ, որոնց չի ընտրում ժողովուրդը, եթե իրենք կանչեն ու ասեն, այո, մենք գտնում ենք, դու որ պետք է ստանձնես այդ պարտականությունը, իրանք համաձայնություն տան եւ իմ կողքին կանգնեն, այո։ Դե համեցեք։ Էլի Կոմկուսի կողմ։ Առաջի անգամ ասեցի։ Էլի կոմունիստական կուսակցության անունից։ Այս մարդը լավ մարդ է։ Էլի Կոմկուսի ցուցակով, պարոն Ղուկասյան։ Կապրենք կտեսնենք, հանգիստ եղի, կապրենք կտեսնենք։ Նիկոլ Պլաշ։